դուք ֆրակցիան ղեկավարի հայոյանքները քիսում եք, օրինակ դեր մյուս ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարների միջնային հաստատում։ Ես էս հարցին չեմ։ Ինչի՞։ Դուք էլ ֆրակցիան անդամ եք, չէ՞։ Դուք Վարդան Ղուկասյանին ընդունում եք։ Ավակյան, մի բալկան կանոնը դուք չեն կարող ազատել։ Դուք ամբիոնից դեր դաչնեսնակը մասնակիցները գալիս են սխալ դալիչ են մտնում երևի թե հայկ մարիցյանը ասաց որ ձեր քաղաքական փորձառությունը քիչ է որպեսզի հասկանաք որ դա քաղաքական ակցիա է ազգային ակցիա ենք ամեն նաև ազգային ժողովում երբ իշխող իշխանությանը հա տալիս են հարցեր որոնք գուցե կարևոր հնչեն բայց այնուհանդերձ չլսելով պատասխանը գնում են դահուճից սա կարծում եմ պայմանավորված այսինքն այդ ընդդիմության արդեն բնորոշ քայլեր են որը նույնպես իրավ մենք արդեն ինչպես տեսնենք քաղաքապետարանը շնորհակալություն որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակման հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։